So now I need to appear here. I'm so glad you could make it, Viki. I'm just gonna introduce you. I wrote a few stuff in here about you. CEO. Okay. So let me go. Let's see. And I'm gonna check also the sound because sometimes recently I'm finding that people are having trouble with the sound. Okay. Let me just get that set up here and then we'll take it from there. Okay. Recently I'm finding that people are having trouble with the sound. There you go. Okay guys, բարև ձեզ սիրելիներս, ուրեմն մենք ինչպես արդեն խոստացել էի, այսօր հյուր ունենք, ուրեմն Վիկի Վարենն է մեր հյուրը, մի հատ միջև սկսելը, եթե կարող եք ինձ ասեք, արդյոք դուք ինձ լսում եք թե չէ, եթե ես հաճախակի կողքին եմ, որտեվ ես հեռախոսով ձեզ նայում եմ, ժողովուրդ ջան, եւ ձեր ուրեմն հարցերն եմ կարդալու, եթե հարցեր ունեք, կարող եք տալ, ես վերջում կհարցնեմ։ Հիմա մի հատ ինձ ասեք ամեն ինչ լավ է լսվում է ու շարունակենք։ Այսօրվա մեր հյուրը, սիրելիներս, ուրեմն Վիկի Վարենն է, իմ ամենալավ ուրեմն ծանոթներից ու ընկերուներից մեկը։ Hi Wiki, how are you? Hello, I'm fine. All right. So Wiki-ն աշխատել է այնպիսի, ուրեմն նա մասնագիտությամբ ուրեմն նոր բիզնեսների, ուրեմն developer է, աշխատել է այնպիսի գիգանտների հետ, ինչպիսին Steve Jobs-ն է, MIT Media Lab-ը, Stanford Research Institute-ը եւ Walt Disney ստուդիոների համար է աշխատել եւ օգնել է նրանց ուրեմն set-up անեն բիզնեսներ եւ նրանց train է արել, ուսուցանել է, ոգևորել է, մոտիվացիա արել եւ այլն։ 33 տարի ուրեմն աշխատել է այս մեծ կորպորացիաների համար։ Հետո նա որոշել է ուրեմն թողնել ամեն ինչ եւ սկսել ուրեմն այդ նույն գործը անել Աստծո համար։ Եվ այսօր նա համարվում է միսիոներ, ունի ուրեմն այնպիսի organization ինչպիսին է Mission Next Pioneer Business Planting Strategies, այսինքն օգնում է նոր բիզնեսներ, նոր եկեղեցիներ դնել տարբեր երկրներում, որտեղ ուրեմն քրիստոնեությունը հալածվում է եւ այնտեղ նա օգնում է նրանց, որպեսզի մարդիկ հզորացնեն իրենց հավատքը եւ տարբեր միսիոներական աշխատանքներ են իրականացնում, որոնց մասին մենք այսօր կզրուցենք, որոնց մասին ես էլ շատ բան չգիտեմ եւ այսօր հուսով եմ, որովհետեւ Վիկին այնպեսի զբաղված մարդ է, նա տարին երևի 11 ամիսը Ամերիկայում չէ, մեր բախտ ուղակի բերել է հիմա, որ նա այստեղ է եւ ես նրան հրավիրել եմ, որպեսզի մենք ծանոթանանք ավելի մոտիկից ուրեմն Վիկիի հետ։ Thank you very much Vicky, I just introduced you. I just said to them what you have done before. I told them about your missionary work and I said that you're a very busy person and we are so lucky to have you today in air. And I also told them that you're going to share a lot of interesting stuff with us that I don't even know, and we're going to be very excited. We are very excited to have you here and hear you. So I know that you have something. Everybody's saying hi to you, everybody saying hello Wiki, and they're saying it's a pleasure to have you here. So I'm also reading the comments here. I know that you have something prepared for us, and we are going to listen what you have prepared for us. Let me that translate first, okay? Ես նրան հարցրեցի ինչ ունեք մեզ համար այսօր պատրաստված եւ ինչ է նա այսօր պատրաստում մեզ հետ կիսվել եւ նա հիմա կխոսի եւ ես կթարգմանեմ. We are listening, Wiki. First, I want to say thank you for inviting me to come and speak. Ամենից առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ հրավիրել եք ինձ այսօր, որպեսզի խոսեմ ձեզ հետ. It's such a blessing to me because I have such a heart for the world. Սա ինձ համար օրհնություն է, քանի որ ես իրոք սիրում եմ աշխարհին, աշխարհի ժողովուրդներին. As was shared in my bio, I spent 33 years in the marketplace. Ինչպես ես արդեն իմ biography մեջ ասել եմ, ես 33 տարի աշխատել եմ մեծ marketplace-ում կորպորացիաների համար. Where I learned a great deal about business. Եվ ես շատ բան գիտեմ բիզնեսի մասին. But I also learned a great deal about living out my faith in the workplace. Բայց ես նաև շատ բան գիտեմ ինչպես ապրել հավատքով, նույնիսկ այնպիսի իրավիճակներում, երբ որ դու բիզնես ես անում. See, I grew up believing that Sunday was church and the rest of the work was of the world.
Ես մեծացել եմ կարծելով, որ եկեղեցին միայն պիտի լինի Կիրակի օրը, մնացած ժամանակ դու պետք է զբաղվես ինչով ուզես, քո աշխարհիկ կյանքով։ I did not know that work was a high calling. Բայց ես չգիտեի, որ այդ աշխատանքը ինձ համար ուրեմն առաքելություն էր։ And that it was a ministry to be able to impact those that I worked with every day. Եվ ես չգիտեի, չէի հասկանում, որ ես ուրեմն այնտեղ եմ գտնվում, որպեսզի ես մարդկանց սովորեցնեմ, էլի, Աստծո մասին, նույնիսկ այդ ժամանակ։ I learned that as a believer, everything is sacred that we do. Ես հավատում եմ, որ մենք ինչ որ անում ենք, դա սուրբ է Աստծո աշխատանքի համար է, Աստծո թագավորության համար։ If you are a student, if you are a parent, if you are a business person, if you are a doctor, everything that you do is sacred. Եթե նույնիսկ ուսանող ես, կամ ծնող ես, կամ բժիշկ ես, ինչ մասնագիտություն որ դու ունես, միևնույնն է դու Աստծո համար ես անում այդ ամեն ինչը։ In 1 Corinthians 3:6 Կորինթացիների 3:6-ում Paul shares with us that each of us have a role to play and each of us have an assignment. Փոլը, այսինքն Պողոս առաքյալը ասում է, որ մենք ամեն մեկս մեր դերն ունենք, որը բոլորն էլ Աստծո համար է։ He tells us that my job was to plant the seed in your hearts. Նա ասում է, որ իմ գործն է ձեր սրտերում սերմեր ցանելը, and Apollos' job was to water it. Եվ let me translate that correctly. Սխալ թարգմանեցի։ Աստված ասում է, որ իմ գործն է ձեր սրտերում սերմ ցանելը եւ Պողոսի առաքյալի ուրեմն գործն էլ այդ սերմը ջրելն է։ But it was the Lord, not us, who made it grow. Աստված է, որ այդ սերմը օգնում է աճել։ The ones who do the planting or the watering aren't important. Եվ այն պահերը, որ մենք ցանում ենք կամ ջրում ենք եւ այլն, այդքան էլ կարեւոր չի։ Կարեւորը այդ սերմը աճելու պահն է։ But it's the Lord who's important who made the seed grow. Աստված է այն կարևորը ուրեմն գործողությունը կատարողը, որ այդ սերմը աճեցնում է։ The one who plants and the one who waters work as a team. We work together. Okay, այն մարդիկ, ովքեր ցանում են այդ սերմերը եւ այն մարդիկ, ովքեր ջրում են այդ սերմերը, նրանք թիմով են աշխատում, թիմային աշխատանք է դա։ Yet we each will be rewarded separately for the work that we've done. Բայց մենք բոլորս առանձին պիտի պարգևատրվենք այն գործի համար, որ մենք այսօր այստեղ անում ենք։ This verse brings me great joy. Այս աշխատանքը ինձ համար շատ մեծ ուրախություն է բերում։ Because see, some of us are called to different roles. Մեզանից յուրաքանչյուրը ինչ որ տարբեր ուրեմն դերի համար է կանչված, տարբեր առաքելության համար է կանչված։ So much of my experience is rooted in these verses. Իմ փորձը արմատացած է այս բոլոր ուրեմն աստվածաշնչյան ուրեմն այս հատվածների վրա։ He gave me experiences and opportunities to learn about doing business well. Եվ իմ աշխատանքը ինձ տվել է այն փորձը, որ ինչպես անեմ այս աշխատանքը լավ։ And he used it for his kingdom purposes. Եվ նա ինձ այս աշխատանքի մեջ տված գիտելիքներով որ տվել էր ինձ, օգտագործում է դա այսօր, որպեսզի ես աշխարհում կարողանամ հավատքն այդպես ուրեմն զարգացնեմ ուրիշ երկրներում։ So today I get to focus full time in helping believers understand how to use business for God's glory. Եվ ես այսօր ուրեմն իմ առաքելությունն է, որտեղ ես սովորեցնում եմ, թե ինչպես կարող են բիզնես ունեցող մարդիկ կամ աշխատանք ունեցող մարդիկ ծառայեցնեն այդ ամեն ինչը Աստծո թագավորության համար։ So let's talk a little bit about how that looks. Եկեք մի քիչ խոսենք, թե ինչ տեսք ունի դա։ For example, I was working with a young man who was homeless. Ես օրինակի համար ես աշխատում էի մի երիտասարդ տղայի հետ, որը այդ ժամանակ ուրեմն անտուն էր, այսինքն թափառական։ His father had died and his stepfather didn't like him. Իր հայրը մահացել էր եւ իր խորթ հայրը իրեն չէր սիրում։
His stepfather kicked him out of his home, and he was on the street with one set of clothes. Իր խորթ հայրը նրան շպրտել էր դուրս եւ նա փողոցում էր հայտնվել ընդամենը իր հագուստով, ուրիշ ոչ մի բանով. And so, as he was on the streets trying to find food, Եվ երբ որ նա փողոցում էր, փորձում էր գտնել ինչ-որ ուտելիքներ, որպեսզի ուտեր, սոված էր. we met him, a team of us met him. Իմ թիմը հանդիպեց նրան. And what we found is that he didn't know the Lord. Եվ մենք հասկացանք, որ նա չի ճանաչում Աստծուն. Now, yes, he needed food, he needed water, he needed clothing, but first, he needed the gospel. Իհարկե նա ուրեմն ուտելիքի, հագուստի կարիք ուներ, ապահով ինչ-որ տեղի կարիք ուներ, բայց ամենաառաջինը նա ուներ Աստծո խոսքի կարիքը. So as we shared business skills with him so that he could provide for himself, we also shared. Okay, you cut off a little bit. Can you repeat that again? Yes, as we shared business skills with him on how he could start a business to provide for his needs, we also shared the gospel with him. Միաժամանակ, երբ որ մենք դրանք տրեյն էինք անում, թե ինչպես նա կարող է սկսել իր բիզնեսը, ինչպես նա կարող է այն զարգացնել, միաժամանակ մենք նաև խոսում ենք նրա հետ Աստծուց. So we shared with him, how would I find a business idea? Մենք նրան հետ կիսվում ենք, թե ինչպես գտնել օրինակ բիզնես գաղափար. But we also shared with him, how can I be a light through my business? Բայց մենք դրա հետ նաև կիսվում ենք, թե ինչպես նա կարող է լույս լինել այդ բիզնեսի միջոցով ուրիշների համար. So at the same time, as he developed business skills, he also came to know the Lord. Այն միաժամանակ, երբ որ նա տրեյներ լինում որպես բիզնեսմեն, նա նաև սկսեց ճանաչել Աստծուն. So he found a business that didn't exist in the community. It was a service that they did not have. Եվ նա սկսեց զբաղվել մի բիզնեսով, այն մատուցելով այնպիսի մի ծառայություն, որ այդ համայնքում չէր մատուցվում, եւ նա եղավ առաջինը. He decided he didn't want to compete with the local businesses, but he wanted to be a light through his business. Նա որոշեց, որ ինքը չի ուզում մրցակցի ոչ մի ուրիշ բիզնեսների հետ, բայց հակառակը լինի լույսը, որ լույս կսփռնի մյուս բիզնեսների վրա. So with some help, he was able to start his business. Եվ մեր օգնությամբ նա կարողացավ դնել իր բիզնեսը. But he also wanted to reflect Christ to those who didn't know the Lord. Եվ միաժամանակ նա ուզում էր, որ Աստված մարդիկ ճանաչեն Աստծուն, այնպես ինչպես նա սկսեց ճանաչել Աստծուն. So what he would do is, as he learned new stories from the Bible, as he learned about godly people, Եվ ընթացքում, երբ որ նա սկսեց պատմությունները կարդալ Աստվածաշնչում, ինչպես են Աստծո ժողովուրդները, Աստծո մարդիկ ուրեմն ապրել, he would tell his customers about these stories. Նա սկսեց պատմել իր հաճախորդներին սկսեց պատմել դրանց մասին. His business was a barber shop. Իր բիզնեսը ուրեմն վարսավիրանոց էր. So as he would cut their hair, he would tell them the stories of David and Goliath, and he would tell the stories of Joseph and his brothers. Երբ որ նա ասենք ինչու մեկի մազերներ կտրում, նա սկսում էր պատմել Դավիթի եւ Գելայեթի պատմությունը կամ Հովսեփի եւ իր եղբայրների պատմությունը. His business grew. Եվ իր բիզնեսը սկսեց ծաղկել. It was profitable. Եվ այն շատ ուրեմն մեծ գումարներ սկսեց իրեն բերել. But what was more important to him, Բայց ամենակարևորը իր համար այն էր, is that young men came to Christ through his business. Մեզ համար կարևորը այն էր, որ այս երիտասարդ տղան կարողացավ ուրեմն Աստծու մոտ գալ իր բիզնեսի միջոցով. And he would make disciples through his business. Եվ նա սկսեց աշակերտել մյուսներին եւ ունեցավ ընկերներ, որոնք նույնպես նույն բանն էին անում. As his business grew, he was able to help others start other businesses. Եվ իր բիզնեսը սկսեց աճել եւ նա սկսեց օգնել նաեւ ուրիշ բիզնեսմենների նույնը կատարել եւ ավելի զարգացնել իրենց բիզնեսները. All the money that he made, he was able to reinvest into kingdom businesses. Եվ այն գումարները, որ նա աշխատում էր, ինչ որ մասը նա ներդրում էր նորից Աստծո ուրեմն թագավորության համար, այսինքն տարբեր միսիոներական աշխատանքների համար.
He became a businessman. Go ahead. He became a businessman. He became a church planter. He became a disciple maker, and he became a reflection of Christ in this community. Նա ուրեմն թափառաշրջիկից նա վերածվեց բիզնեսմենի, նա վերածվեց Աստծո աշակերտի, նա ուրեմն դարձավ եկեղեցիներ կառուցող եւ լույս դարձավ շատ մարդկանց համար. He wrote to me and he said, Vicky, my vision is to make disciples and multiply them, and I want to do this through my business. Նա ինձ գրեց, ինքը Վիկին ասում է, որ նա ինձ գրեց մի օր եւ ասաց, Վիկի, ես ուզում եմ իմ տեսիլք իմ ապագայի համար, որպեսզի ես կարողանամ սովորեցնել մարդկանց Հիսուս Քրիստոսի մասին եւ որպեսզի նրանք դառնան լույս ուրիշների համար. He planted 10 businesses that we would call house churches. Եվ նա ուրեմն 10 այսպիսի ուրեմն խմբակներ ուրեմն ստեղծեց, որտեղ մարդիկ իրար հետ սովորում են Աստծո խոսքը եւ կարդում են Աստվածաշունչ. So the Lord used a young man in a mighty way. Եվ Աստված այս երիտասարդ տղային, որ ընդամենը թափառաշրջիկ էր, օգտագործեց իր մեծ ծրագրերի համար. See, quite often we can help church planters understand how to start businesses. Շատ ժամանակ մենք այսպիսի մարդկանց օգնում ենք, որպեսզի նրանք ստեղծեն իրենց բիզնեսները. But we also need to teach businessmen how to launch churches. Միևնույն ժամանակ մենք պետք է նաև բոլոր բիզնեսմեն մարդկանց սովորեցնենք, ինչպես սովորեցնել Աստծո խոսքը. How to live a life that is honorable. Ինչպես ապրել կյանք, որը պատվավոր կյանք կլինի. How to make business choices and decisions that are glorifying to God. Ինչպես որոշումներ կայացնել բիզնեսի մեջ, որոնք կարող են ուրեմն փառք բերել Աստծուն. See, quite often, if we're a believer and we have a business, we sometimes make choices or decisions that aren't godly. Մենք ասում ենք, որ մենք հավատացյալ ենք, սակայն մեր առօրյա կյանքում, մեր աշխատանքի մեջ կամ մեր բիզնեսներում մենք անում ենք այնպիսի որոշումներ կամ ասում ենք այնպիսի բաներ, որոնք աստվածային չեն, ճշմարիտ չեն. See, the marketplace is strategic to the Lord. Marketplace, այսինքն շուկան, պետք է ստրատեգիկ լինի, ուրեմն ստրատեգիական լինի Աստծո համար. And here's how I know that. Եվ ահա թե ինչու գիտեմ ես դա. I met a theologian that wrote a book called Business Matters. Ես մի ուրեմն theologist-ի հանդիպեցի, որը գրել է մի գիրք, որը նշանակում է բիզնեսը կարևոր է. In his book, he cites these statistics. Իր գրքում նա այս ստատիստիկական տվյալներն է տալիս. Of 52 parables that Jesus shared, 45 had a workplace context. 52 ուրեմն հատվածներ Աստվածաշնչից, որ Հիսուսը նշում է, 45-ը հենց բիզնեսի մասին է. Of 40 divine interventions recorded in Acts, the book of Acts, 39 were in the marketplace. Say the numbers again. Yeah, of 40 divine interventions recorded in the book of Acts, 39 were in the marketplace. 40 ուրեմն աստվածային միջամտությունները, որոնք ուրեմն acte որն էր acte Let me find that book in Armenian language, but that գործ առաքելոց, okay, գործ առաքելոց գրքի մեջ նշվում է 40-ից 39-ը հենց ուրեմն շուկայի եւ բիզնեսի մասին է. Of 132 appearances of Jesus that's recorded in the Bible, there's 132 public appearances. 122 were in the marketplace. 132 Հիսուսը, որ հայտնվել է, կամ իր մասին խոսվում է, 132 հատվածների մեջ, 122-ը նա հայտնվում է, այսպես ասած, շուկայում, marketplace-ում. See, the marketplace business has a strategic plan in God's work. Այս հարաբերությունները բիզնեսային եւ շուկայական շատ մեծ ստրատեգիական նշանակություն են Աստծո համար. There are 5,433 professions. 5,433 professions referenced in the Bible. Այնտեղ 5432 ուրեմն
professions, like professionals, like professionals, that? Okay. Like carpenters and tradesmen and fabric, Lydia is Okay. a woman of fabric. Yeah. Աստվածաշնչի մեջ 5432 մասնագիտություն է նշված. There is a reason why we are to be in the world as businessmen and women. Դրա համար էլ մեզ ասում են, որ շատ կարևոր է, թե ինչի ենք մենք այսօր, որպես բիզնեսմեններ կամ աշխատանքային ինչ որ գործ ենք, որ կատարում մեր աշխատանքի մեջ, ինչի ենք մենք այսօր այդ գործը անում, դա մեր առաքելությունն է. The Hebrew word is avodah. I don't know how to translate that. It's avodah. It's A-V-O-D-A-H. The Hebrew word avodah means work, worship, and serving. And you can't separate them. It's not three different definitions. The Hebrew word avodah means work, worship, and serving. Ուրեմն նա ասում է, որ հրեաներեն մի բառ կա, որը կոչվում է ավադա. Ավադան ուրեմն թարգմանվում է, ուրեմն երեք ձևով, երեք իմաստով. Ուրեմն աշխատանք, Աստծո ծառայություն եւ ընդհանրապես ծառայություն. Եվ դրա տարբերությունը չի կարելի տեսնել. In most languages, we've separated those three words. We've created a word for work, we've created a word for worship, and we've created a word for serving in most languages in the world. Բոլոր լեզուներում այդ բառերը երեք տարբեր բառերով են բնութագրվում, բայց ոչ այս ուրեմն հրեաներեն, այդ երեքը մի բառ է. In Hebrew, it cannot be separated. Okay, I already translated that. Yeah. I did that. So I see հրեաների մեջ երեքն էլ նույն բառն են. Go ahead. So work is ordained. Այսինքն այս աշխատանքը մեզ արդեն տրված է. Work is an act of worship. Եվ աշխատանքը մեզ հենց Աստծո ծառայության համար է, որպեսզի դուք լույս լինեք մարդկանց կյանքում. Work is a high calling. Աշխատանքը մարդու առաքելությունն է. When we look at scripture, we see Lydia, who worked with fabric. We see Luke, who was a doctor. We see Peter, who was a fisherman. And we see Jesus, who was a carpenter. Երբ որ մենք Աստվածաշնչին ենք նայում, Լիդիանին մենք տեսնում ենք, որպես ինքը գործող էր, Լուկը, այսինքն Ղուկասը, որ ավետարանն է գրել, նա բժիշկ էր, ուրեմն Պետրոսը, ուրեմն ձկնորս էր, իսկ Հիսուսը, ինչպես գիտեք, ուրեմն փայտագործ էր. So the question is how are you glorifying Christ through the work of your hands? Այստեղ հարցը գիտեք ինչումն է, ինչպես ես դու քո աշխատանքով փառք բերում Աստծուն. If you are a full-time parent, how are you glorifying Christ through parenting your children? Եթե դու ծնող ես, ինչպես ես դու փառավորում Աստծուն քո երեխաների դաստիարակությամբ? If you are a student, how are you glorifying Christ in your studies? Եթե դու ուսանող ես, ինչպես ես դու փառավորում Աստծուն քո ուսուցման շրջանում? Worship is not only one day a week. Աստծուն ծառայելը մենակ մի օր չի շաբաթվա մեջ, այն ամեն օր է. Worship is involved in each and everything that we do. Ուրեմն Աստծո ծառայությունը ամեն ինչի մեջ, մենք ինչ որ անում ենք, ամեն ինչի մեջ ուրեմն դա ներդրված է Աստված. And worship comes from a heart of gratitude. Եվ Աստծո ծառայությունը գալիս է մեր սրտի գոհունակությունից, մեր շնորհակալությունից դեպի Աստված. Are we grateful in all circumstances? Մենք գոհանում ենք այն ամեն ինչ որ կա մեր շրջապատում. Are we grateful when we're healthy and when we're sick? Արդյոք մենք շնորհակալություն ենք հայտնում Աստծուն, երբ որ մենք առողջ ենք կամ երբ որ նույնիսկ հիվանդ ենք. Are we grateful when we have food and when we're hungry? Շնորհակալ ենք Աստծուն, երբ որ մենք ունենք ուտելիք եւ երբ որ չունենք այդ սնունդը. See, we are called to be grateful in all circumstances. Մենք կանչված ենք, որ շնորհակալ լինենք ամեն իրավիճակում. But it's not always easy. Բայց դա միշտ չի որ հեշտ է. We have to be thoughtful. Մենք պետք է միշտ կենտրոնացած լինենք ու մտածենք այդ ուղղությամբ. We have to be intentional. Մենք պետք է լինենք կենտրոնացած այդ ամեն ինչի վրա.
each morning we have an opportunity to ask ourselves some questions. Ամեն առավոտ մենք կարող ենք մեզ հարցեր տալ։ We might ask the question, how am I going to glorify the Lord today? Օրինակ ամեն առավոտ դու կարող ես ինքդ քեզ հարցնել. Ինչպես ես կարող եմ այսօր Աստծո անունը փառավորեմ։ Ինչ կարող եմ ես այսօր անել, որպեսզի լույս տամ ինչ-որ մեկին։ We might ask the question, how am I going to serve others today? Ինչպես ես կարող եմ այսօր ինչ-որ մեկին ծառայել։ We might ask the question, how am I going to love the Lord with all my heart? Ինչպես կարող եմ ես այսօր սիրել Աստծուն իմ ամբողջ սրտով։ And then in the evenings, Եվ երեկոյան we can ask ourselves, how did we love the Lord today with all our heart? մենք կարող ենք հարցնել, իսկ ես այսօր ինչպես անցկացրեցի իմ օրը, ինչպես ես սիրեցի Աստծուն իմ ամբողջ սրտով։ How did we serve the Lord today? Ինչպես ես ծառայեցի Աստծուն այսօր։ How did we glorify the Father today? Ինչպես ես այսօր փառավորեցի Աստծուն իմ ապրած այս մեկ օրով։ See, that time we spend causes us to be intentional in our thoughts and in our actions. Եվ այս ժամանակը, որ մենք անցկացնում ենք այս հարցերը տալով, մեզ ստիպում է, որպեսզի մենք լինենք ավելի կենտրոնացած եւ ճիշտ վերլուծենք մեր օրը։ How do we live life intentionally every single day? Ինչպես ապրենք մեր կյանքը ավելի ճիշտ ծրագրված, ավելի կենտրոնացած։ So I want to encourage each of you to take time in prayer. Ես դրա համար ուզում եմ, որ դուք խորհուրդ տամ ձեզ, որպեսզի դուք միշտ աղոթեք Աստծուն։ To take time in conversation. Եվ ժամանակ տրամադրեք Աստծո հետ խոսելու։ And to take time in planning how to live a life that is on mission. Եվ ինչպես նաև ծրագրավորեք, ինչպես կարող եք ապրել ձեր կյանքը, որ ձեր առաքելությունը ճիշտ անեք որպես քրիստոնյա։ That in return will cause us to have it will cause us to bear much fruit. Եվ դա է որ լինելու է, որ մեզ առատ բերք ապարգևելու։ Are there any questions that you have? You know, I didn't look because I was focused on translating. Yes. Հարցնում ասում են որ հարցեր կան այդտեղ, որ դու կարող ես, որոնք ինձ հարցնում են։ I have some questions for you, Vicky. It seems like actually I need to summarize a little bit what you said. Սիրելի հայրենակիցներում ինչի մասին որ Վիկին էստեղ խոսում է, մենք դրա մասին շատ ենք խոսել։ Ուրեմն ինչպես ապրել կյանքը կենտրոնացած, ինչպես ծառայել Աստծուն վերջի վերջում եւ ընտանիքում եւ մեր շրջապատում եւ մեր աշխատանքում մենք միշտ կարող ենք բարի լինել ուրիշների հանդեպ եւ գիտեք այսպեսի մի խոսք անգլերենում որ ասում է որ մարդիկ կան որոնք Աստծուն չեն ճանաչի եւ հնարավոր է որ մի անգամ նրանք Աստծուն տեսնեն եւ դա ձեր միջոցով ձեզանով այսինքն դուք հնարավորություն եք Աստծու կերպարը ներկայացնելու ձեզանով եւ հնարավոր է մարդիկ միայն այդ մի ուրեմն հանդիպումը կունենան թե ինչպիսին է Աստված ու ինչպես է նա իրանց սիրում դրա համար լավ կլինի որ մենք ճիշտ վարվենք ու բարի լինենք մեր շրջապատողի նկատմամբ լինենք արդարացի լինենք ճշմարտախոս եւ լինենք ավելի զգայուն ուրիշների ուրեմն ցանկությունների ուրիշների ավելի կարիքների նկատմամբ որոնք մենք ինչ որ ձեւով կարող ենք օգնել մարդիկ դեպրեսիայի մեջ են այսօր մարդիկ կան հիվանդ են այսօր մարդիկ կան այսօր խնդիրներ ունեն եւ ուղղակի նրանց հետ զրուցելով կամ նրանց օգնելով մենք կարող ենք շատ բաների անել ուրեմն այդ մարդկանց համար ուրեմն ինչի համար էր Վիկին այս նշում սա որտեվ նա լինելով բիզնես աշխարհում 33 տարի այնպիսի մագնատների հետ ինչպեսին ես արդեն նշեցի նա եկել է այդ եզրակացության որ դու ամենտեղ կարող ես ուրեմն սփռել այդ լույսը Եվ դա շատ կարևոր է, եւ Աստված իզուր չի որ մեզ տալիս է աշխատանքներ, մեզ տանում է կոնկրետ ինչ որ աշխատավայրեր, կոնկրետ ինչ որ շրջապատ։ Միգուցե հենց այդ շրջապատում կա մեկը, որ քո օգնության կարիք ունի կամ Աստծուն ճանաչելու կարիք ունի։ Ես մի քանի օր առաջ մի վիդեոյի կիսվել, եթե չգիտեիք, տեսեք, ուրեմն հայ առաքելական եկեղեցու քահանան էր ուրեմն այդ վիդեոն դրել։ Դա նարկոմանների մասին էր, մարդիկ ովքեր ուրեմն նարկոտիկներ են օգտագործում եւ ինչքան դժբախտություն է բերում այդ նարկոտիկները եւ քանի ընտանիքներ է քանդում եւ միայն ոչ միայն ասենք թմրամոլն է այդ ուրեմն
չարիքից դժբախտանում, այլ նաև դժբախտանում նրանց ամբողջ ընտանիքը, որոնք ֆինանսական տարբեր դժվարություններ են հանդիպում, իրենց երեխաների, իրենց ծնողների տառապանքն են տեսնում եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ ինչն է հետաքրքիր ինձ այդ վիդեոյի մեջ, որ այդ մարդիկ չէին ճանաչում Աստծուն։ Եվ նրանց մոտենում էր քահանան, պատմում Աստծու մասին, եւ նրանք շատ զղջում էին իրենց առանցների համար, փորձում էին փոխել իրենց կյանքը, եւ այդ մարդիկ իրոք հույսի կարիք ունեն, իրոք Աստծո կարիք ունեն։ Ուրեմն մենք կարող է հայտնվենք ինչ-որ իրավիճակում, որ մեր շրջապատում էլ կլինեն այդպիսի մարդիկ, որոնք մեր օգնության կարիքը կունենան, որպեսզի ճանաչեն Աստծուն։ Հիշեք, թմրամոլների հարցում եւ շատ այլ կախվածությունների հարցում, որոնք դիվային հնարքներ են մարդկանց կյանքը փչացնելու, ուրեմն միակը, որ կարող է նրանց օգնել, դա ուրեմն Աստված է, որովհետև նա կարող է փոխել նրանց սիրտը եւ նա կարող է տնօրինել նրանց օրգանիզմը կախվածությունից ազատելու համար։ Եվ այդ դեղամիջոցը նրանց տալը մեր ուրեմն աշխատանքն է, եւ մենք կարող ենք դա անել ուրիշների համար օգնելով նրանց։ Եվ ես երբ որ դրել եմ այդ վիդեոն ընդհանուր դիտումի ժամանակ ու շատ մարդիկ նայում էին, շատ մարդիկ ասեցին, որ իրենց եղբայրն է մահացել, իր տարբեր ինչ որ ազգականներ են մահացել, ընկերն է մահացել, որոնք նույնիսկ չեն իմացել այն տառապանքների մասին, որոնք այս մարդիկ անցնում են եւ բնականաբար նրանց Աստծո մասին չեն խոսել։ Դրա համար սա շատ կարեւոր է այսօր Վիկին ինչ որ ասում է, սիրելիներս, որովհետև այսպիսով մենք հնարավորություն ունենք, որպեսզի կարողանանք օգնենք այս մարդկանց մեր աշխատավայրում, թեկուզ, մեր ընտանիքներում, մեր շրջապատում եւ նրանց պատմենք Աստծո մասին եւ մնացածը թողենք Աստծուն։ Հիշում եք, այդ սերմը աճացնողը Աստված է, նրանց կյանքը փոխողը Աստվածն է։ Մենք չենք, մենք չունենք այդ հնարավորությունը, բայց Աստված ունի։ Եվ եթե նրանք սրտով իրոք խնդրեն Աստծուն, ճանաչելով Աստծուն մոտենան նրանք անպայման կփրկվեն, իսկ դուք մարդու կյանքը կփրկեք։ Սա համար է այս ամենը կարևոր։ Հիմա եթե դուք ունեք հարցեր, ես հիմա կնայեմ։ Ուրեմն ինչպես եք, լավ եմ, շնորհակալություն։ I'm reading their questions right now. Չունեք ինչ որ հարցեր։ Սիրելիներս, հարցեր տվեք, որ ես իրան տամ, միջի այդ ես մի հատ իրան թարգմանեմ, ես ինչ ասեցի։ I was Wiki talking about them a video that I showed recently. It's about drug addict people. And I was showing them how the priests in our church are going to these people and talking about God, and how in some of the cases people really changed and could, struggle with the addiction and get rid of the drugs, And I was telling them that it's very important for us to talk about God in this kind of situations to this kind of people because they need God most. That was my main point, and I kind of summarized what you said, how it's important to find out these people in your workplace, in your families, in your environment, to actually talk about God, because that's all they can do. Growing that seed is God's job, and changing their life and take their addiction away is also God's job. It's not our job. Right. Someone is asking, why did you choose Jesus Christ? What was the reason? Basically, how do you know God? Yeah, my testimony. So I have an interesting testimony. When I was very young, and I did not grow up in the church, so I was not influenced within my family. But when I was very young, Jesus appeared in my dreams. Frequently. Let me translate so that. I actually fell in love with Jesus before I knew the scripture. Oh, I see. So I knew the Lord, I fell in love with the Lord before I was able to drive. Once I was able to drive, then I attended church, and I became very active in the church, and and I haven't been out of church since, but I have a really special relationship with the Lord because of dreams. And so I also have a sort of a little bit of a, what do you call it, like a understanding of Muslims today, because many Muslims coming to Christ today are coming to Christ through dreams. And so yeah, that's my
2-minute testimony. Yeah. So ձեր հարցի պատասխանը ինչպես է նա ուրեմն հավատացել Աստծուն, ճանաչել Աստծուն basically, ինքը ասեց, որ հետաքրքիր է, որ ինքը չի մեծացել մի ընտանիքում, որը քրիստոնյա է եղել եւ իր ծնողների ազդեցությունը չի եղել այդ պահին, ինքը Աստծուն ճանաչել է, քանի որ ինքը ուրեմն երազներում սկսել է տեսնել Հիսուսին, միջև նույնիսկ Աստվածաշունչ կարդալը եւ անընդհատ տեսել է նրան եւ սիրահարվել է Հիսուս Քրիստոսին, այսպես ասած, նրա աստվածային կերպարին, հետո սկսել է ուսումնասիրել ուրեմն Աստվածաշունչը, հաճախել եկեղեցի եւ հիմա չի գնում եկեղեցի, բայց անում է միսիոներական աշխատանքներ տարբեր աշխարհի ծայրերում, տարբեր երկրներում, ինչպես նաեւ մուսուլմանական երկրներում, եւ նա ուրեմն ասեց, որ ես այսօր հասկանում եմ շատ մուսուլմանների, որովհետեւ այսօր բազմաթիվ մուսուլմաններ են հավատքի գալիս, ճանաչում Հիսուս Քրիստոսին հենց երազների միջոցով, այնպես ինչպես ես։ Նրանք տեսնում են Աստծուն իրենց երազներում։ Let me see what else I can find. He says, I'm proud that you tell about God. I live with God. It's like a broken English, but you know what they mean, right? It's good. What year was that you started to know God? To be honest with you, I was so young. I can't actually remember because it was probably from about the age of 5 till I was 15 because but when I started studying His Word, when I started to study the Bible and know the Bible, then the dreams sort of went away. So it was a long period that He would return. And I'm guessing because I can't remember exactly how young I was, but it was like 5 to 14 or 5 to 15, something like that. Got it. Ուրեմն այս հարցին թե նա քանի տարեկան է եղել, որ Աստծուն ճանաչել է, ասում է ես մոտավորապես 5 տարեկան եմ եղել, երևի առաջին անգամ որ նա տեսել եմ երազում, հետո ահագին ժամանակ ոչինչ չեմ տեսել եւ երևի 14-15 տարեկանում որ նորից նրանց սկսել եմ տեսնել ուրեմն երազում։ Somebody saying that ես շատ եմ սիրում Աստծուն, բայց ունեմ մեծ թերություն, որ չեմ կարողանում ներել, ես գիտեմ ինչ կատարյալ չեմ, ուրեմն սխալվում եմ, բայց չեմ կարողանում գող հարևաններից ներեմ։ Somebody saying that they have problem forgiving. What you has to say about that? So, forgiveness is hard, especially when we've been hurt, when we've been significantly hurt, both emotionally and physically. Forgiveness is one of those bondage areas of bondage that the enemy uses against us, and what happens is unforgiveness hurts us physically and emotionally. It causes us great pain. And for me, whenever I think of forgiveness, I'm so overwhelmed by the fact that the Lord extended forgiveness and grace and mercy to me that allows me to forgive and to release that wrongdoing that's happened. Գիտեք, նա Վիկին պատասխանում է այդ հարցին եւ ասում է, որ ներումը դա ամենադժվար բաներից մեկն է, որ քրիստոնյաները այսօր առնչվում են, հատկապես երբ որ ձեզ վիրավորել են եւ հոգեպես կամ ֆիզիկապես, ներելը իրոք շատ դժվար է, ես հասկանում եմ, բայց իմ մոտ այսպես է, երբ որ ես պետք է ինչ-որ մեկին ներեմ, ես միշտ մտածում եմ, թե ես ինչքան մեղքեր եմ արել ու ինչպես է Աստված ինձ ներում, ուստի երբ որ ես ինձ տեսնում եմ որպես մեղավոր աթոռի վրա, ես արդեն հասկանում եմ մյուսի կարգավիճակը եւ դա ինձ օգնում է որպեսզի ես ներեմ։ There is another question, այստեղ մի հարց կա մուսուլմանական երկրներում ինչ է նա կոնկրետ անում։ Okay, there is a question here about Muslims, like what in Muslims countries, what exactly do you do? And I have a question myself, like I know սիրելի հայրենակիցներ կամ բաներ որ նա չի կարող կիսվել, ես դա ձեզ էլ ասեմ, քանի որ մուսուլմանական երկրներում ինչպես գիտեք, ուրեմն քրիստոնների հանդեպ ուրեմն բան կա, հալածանքներ կա, եւ նրանք կարող են ուրեմն հալածել այդ բաների համար, դրա համար ամեն ինչի որ նա կարող է ասել, այնպես որ ես թարգմանեմ ինչպես կարող եմ։ And then I have also a question. You don't have to answer if you don't want to. Yeah, I will. Yeah. Okay. I have many brothers and sisters who the term that's used is Muslim background believers. So they come to Jesus, they know Jesus, and so I serve the believers. I don't know if that kind of helps. Yes. So those who have come to Christ, I help serve them through business. Okay. So I help them understand
the fact that business is sacred, business is an act of worship, business is a way to reach those who don't know the Lord. I see. So մուսուլմանական երկրներում, քանի որ արդեն այնտեղ կան քրիստոնյաներ, որոնք ուրեմն դավանափոխ են եղել, դարձել են քրիստոնյա, այլևս մուսուլման չեն, նա այդ համայնքներում կարող է ուրեմն գնում է սովորեցնում է նրանց ինչպես բիզնես անել եւ նաեւ իր փորձն է փոխանցում, ինչպես նաեւ բիզնեսի միջոցով ինչպես ուրեմն ծառայել Աստծուն, այսինքն նույն բանը ինչ որ ձեզ ասեց, որ Աստծուն պետք է ամեն ինչում առաջ դնեք ու դուք կարող եք լինել լույսը բոլորի համար. There is a question here, այստեղ մի հատ հարց կա, դուք ում եք անվանում Աստված Հիսուսին, թե իր երկնային հորը, որովհետև Աստվածաշնչում էլ է ասվում, Աստված այնքան սիրեց մարդկանց, որ միակ որդուն ուղարկեց մեր փրկության համար. There is a question here, they say, who do you call God? Is it the Father in heaven or the Son? Because in the Bible it says God sent his only Son, only begotten Son for the world to die for us. Yeah, the Trinity is a challenging term to understand in our flesh, in our humanness. The Father, the Son, and the Holy Spirit are one with three distinct identities. So I worship the Father, the Son, and the Holy Spirit as one God. And I believe that. And I also believe that we fall short when we try to explain it in our humanness, and we have to be careful about that. I believe in His Word, that His Word is infallible, and His Word tells us that the Father, the Son, and the Holy Spirit were one at the beginning in Genesis, that they were one. And so I know that it's a theological question and conversation, but I worship the one true God. The only way to the Father is through the Son, who forgave me and made a way back to the Father, reconciled the relationship. But I believe that the Father, the Son, and the Holy Spirit are one. Okay. Սուրբ երրորդությունը շատ բարդ հասկացողություն է բացատրելու համար եւ ես կարծում եմ մենք բոլորս պաշտում ենք երրորդությունը Հայր Աստծուն, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Ես նրանց պաշտում եմ այդպես, որպես Սուրբ երրորդություն։ Աստվածաշունչը հստակ ասվում է, որ Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին ար մեկ են։ Եվ ուստի մենք որպեսզի կարողանանք բացատրել, բաժանել այդ ամեն ինչը եւ այլն, մենք կարծում ենք պետքա զգուշ լինենք, որպեսզի մեղք չգործենք Աստծո առաջ, քանի որ մենք որպես մարդկային արածներ չենք կարող բացատրել երրորդությունը։ Այսա ավելի շուտ theological բարդ ուրեմն հասկացողություն է։ Ես այդ մասնագիտությունը չունեմ, որ theologic, այսպես ասած, հարցեր բարձրացնեմ, բայց ես ամեն դեպքում պետք է ասեմ, որ պետք է զգուշ լինել այս հարցերում, եւ որտեղ Աստվածաշունչն ասում է պաշտել Հայր Աստծուն, Որդուն եւ Սուրբ Հոգուն ինչպես մեկ, այնպես եւ ես այդպես ուրեմն պաշտում եմ նրանց երրորդությունը որպես մեկ։ Ուրեմն դա այս ուրեմն բանն է։ Ասել ինչպես վերաբերվում մարդկանց, որոնք մեջ չկա եւ միայն ատելություն է։ You know, I have some questions for you, because I see there's a lot of questions, but I want to ask you about Muslim world, because I'm very curious about that. Ուրեմն ես հիմա հարցեր եմ տալու ուրեմն մուսուլմանական աշխարհից, քանի որ ինքը անձամբ տեսնում է ինչ այնտեղ կատարվում, եւ ես մի քանի հարցեր ուզում եմ հենց այդ թեմայով տամ։ Ուրեմն how is it in a Muslim world? Are there a lot of people who are converting to Christians, and how the total like general attitude toward Christians? Are there persecutions? Are there people being killed, persecuted in businesses, etc.? Can you kind of give an overview, and can you say that the chunk by chunk so I can translate and won't forget? Okay, so the I'm going to share what's publicly available. So this is publicly available right now. Այս ինֆորմացիան ներողություն, I'm sorry, այս ինֆորմացիան որ տալիս եմ, այն ինֆորմացիան է, որ բոլորին է հայտնի, այսինքն նա հստակորեն ասում է, որ ամեն ինչ չի, որ նա կարող է ձեզ ասել։ Go ahead. The fastest growing church is in the Muslim world today. Say that again. Fastest growing church. Say that again. The fastest growing church is in the Muslim world. Ամենամեծ այսօր աճող եկեղեցին հենց մուսուլմանական երկրներում աճող եկեղեցիներն են։ The Lord is working in the hearts of Muslims, Buddhists, and Hindus. Աստված իրոք աշխատում է այն մարդկանց սրտերի հետ, ովքեր մուսուլման են, բուդդիստ են եւ հինդու են։ The growth in those three communities is significant.
Եվ աճը այս հատկապես այս 3 այս խմբերի մեջ շատ նկատելի է։ And that aligns with scripture. Եվ դա Աստվածաշնչյան մեջ գրված է։ Scripture says, once the word is preached to every tribe, every tongue, every nation, he will return. Որտեղ Աստվածաշնչի մեջ գրված է, որ երբ որ Աստվածաշունչը քարոզվի բոլորին, բոլոր ազգերին, բոլոր լեզուներին, աշխարհի բոլոր անկյուններում, Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը կլինի։ So we should expect this in the end of times. Եվ իհարկե որ սա սպասելի էր վերջին ժամանակներում։ But I don't want to forget the atheist. Բայց մենք չպետք է մոռանանք նաև աթեիստներին։ See, there is a significant population in the world that are atheists. Շատ մեծ բազմություն կա այսօր աշխարհում, որոնք աթեիստներ են։ One of the things that the church and those who are on the phone right now should be doing is praying for these communities. Եվ դրա համար ես կոչ եմ անում նաև ձեզ բոլորիդ աղոթել այս բոլոր մարդկանց համար, եւ մուսուլմանների, եւ բուդդիստների, եւ հնդուների, եւ աթեիստների համար։ See, he tells us that the harvest is plentiful, but the workers are few. Ասում է, որ բերքը առատ է, սակայն աշխատողներ չկան, այսինքն մարդիկ չեն ուզում բարձրաձայնեն Աստծո մասին, խոսեն Աստծո մասին, բայց իրոք մարդիկ շատ կան, որոնք ուղղակի կարիք ունեն լսեն Աստծո մասին եւ դրանցով նրանց կյանքը կփրկվի։ We as believers are called to pray that the Lord would send out workers into the harvest. Մենք որպես քրիստոնյա կանչված ենք, որպեսզի աղոթենք, որ Աստված հենց այդպիսի աշխատողներ ուրեմն բերի, որոնք կփրկեն այդ մարդկանց, ու կպատմեն նրանց մասին, Աստծո մասին։ Every believer is called to pray that the Lord would send workers out. Բոլոր քրիստոնյաներն են կանչված, որպեսզի աղոթեն, որպեսզի այդ մարդիկ գան։ Okay. Is there anything else you would like to share? Is there a lot of persecutions in Muslim worlds? There's persecution in many parts of the world. Significant persecution is on the rise, even in countries where they have been friendly to believers. In many countries where the church has grown, persecution is now rising. So where traditionally it was safe for the church, persecution is rising. And we're seeing it in many countries. As we're watching what's happening across the globe, you can look at many countries and start to see where the church is being attacked. Believers are being persecuted. Not just in the Muslim world. I want to clarify that. It's not only happening there, but that's what we see in the news. So because we see it in the news, we believe that. It's happening in the Hindu world. It's happening in the Buddhist world. Many martyrs, much persecution, imprisonment. It's happening across the globe, and I think we need to know that and be aware of that. Նա ասում է, ես հարցրեցի, իսկ ինչպես են արդյոք քրիստոնյաներին հալածում են մուսուլմանական երկրներում, ինչպես է այդ հալածանքները դրսևորվում, նա պատասխանեց, որ հիմա շատ հետաքրքիր, ուրեմն այսպիսի ալիք է բարձրացել հենց քրիստոնյաների հանդեպ, ոչ միայն մուսուլմանական աշխարհում, այլ նաև բուդդիստական աշխարհում, հինդուի աշխարհում, որոնք առաջ ավելի ընկերական էին հավատացյալների նկատմամբ, եկեղեցու նկատմամբ, այսօր արդեն ատելություն է դրսևորվում, թշնամանք է դրսևորվում, հալածվում են նրանք, եկեղեցին հարձակման է ենթարկվում եւ սա արդեն այսպես ասած այս ալիքները սկսում են բարձրանալ ինչքան շատ են ուրեմն քրիստոնյաները ուրեմն այդ տեղերը ուրեմն շատանում այնքան ավելի շատ բարձրանում մեծանում է հալածանքները քրիստոնյաների նկատմամբ ուզում եմ ասել որ պարզեցման համար ասեմ որ դա ոչ միայն մուսուլմանական երկրներում է այլ նաեւ շատ այլ երկրներում որ մենք այսօր ուրեմն այս ամենը տեսնում ենք Are they people being killed? For what? For that? I'm sorry. I can speak English. Are people being killed because they worship God in these countries? Yes, հարցրեցի արդյոք մարդիկ սպանվում են հենց դրա համար որ նրանք փառաբանում են Հիսուս Քրիստոսին, նա ասեց այո, մարդիկ սպանվում են. Image let me kind of say something because I saw a movie recently about Armenian preachers in Iran.
that were killed because they kind of freed another Persian prisoner who was a believer, and they paid with their lives, and it was not only one but 3 of them. Let me just say that. Եթե կհիշեք մի քանի ժամանակ առաջ ես երի մի հատ ֆիլմ էի դրել մեջում, որը պատմում էր ուրեմն Իրանում հայ քահանաների մասին 3 հոգի, որոնք աստվածաշունչ էին քարոզում, եւ նրանք քանի որ բարձրաձայնեցին պարսիկ մի ուրիշ հավատացյալի ձերբակալման անօրինականության մասին, 3-ն էլ իրենց կյանքով վճարեցին եւ նրանց 3-ին է սպանված գտան։ Այսպիսով կարող ենք մենք ուրեմն հասկանալ, որ այո, այսօր քրիստոնեությունը դավանելու համար շատ երկրներում մարդիկ ուրեմն սպանվում են։ Let me see what other questions. Let me just share. I have brothers and sisters that I have lost in Africa, in the Middle East, in Asia, that have been martyred, and I've personally served with them, and I've lost them. I also have brothers and sisters that have had their businesses taken away. They've had their homes taken away. They've lost everything. And I want to say that it has sharpened me in my walk, in my faith. It has caused me to see where I need to be bolder, where I need to be stronger in my faith and in my walk. And I think that's a message I just feel I want to share with this community. Նա ասաց, որ ինքը շատ ուրեմն այդպիսի մարդկանց հետ է առնչվել, որոնք հավատացյալներ են եղել, այսինքն իր քույր եւ եղբայրներն են եղել հավատքի մեջ, եւ տեսել է ինչպես են նրանք սպանվել իր ծանոթ մարդկանց, որոնց հետ նա ծառայություն է մատուցել եւ Աֆրիկայում, եւ ուրեմն Միջին Արևելքում, եւ տարբեր տեղեր, ու ինքը շատ այդպիսի մարդկանց գիտի, որոնց սպանել են մենակ նրա համար, որ նրանք քրիստոնյաներ են եղել։ Նա նաեւ ասաց, որ նրանցից վերցրել են նրանց ուրեմն տները, ազատել են աշխատանքներից եւ այլն, այնպես որ այդ հալածանքները կա քրիստոնյաների նկատմամբ շատ երկրներում։ Եվ նա նաեւ ասաց, որ ինքը դա զորացրել է իր հավատքը, նա ավելի ուժեղ է դարձել, ավելի քաջ ու համարձակ է դարձել եւ շարունակում է իր, այսպես ասած, քայլերը հենց այս հավատքի մեջ եւ մարդկանց փրկելու հույսով։ Let me see what else I can see in here. There was a question, do you still see this kind of dreams? Do you see Jesus in your dreams? No, I not. So I'll tell a story about that. So about the time I was 14, 15, that stopped. And I called it more of a visit than a dream. So it stopped around 14 or 15. So you can tell them that and then I'll tell you more. Այստեղ մի հարց կար, որտեղ հարցնում էին, թե արդյոք նա նորից միջև հիմա տեսնում է Հիսուս Քրիստոսին երազում, Վիկին պատասխանում է, որ ոչ, ես տեսա 5-ից մինչև 15 տարեկան այդ հատվածում ես անընդհատ տեսնում էի, բայց դա այդքան էլ երազ չէր, ինչքան Հիսուսը ինձ գալիս էր, մոտենում էր ինձ, եւ դրանից հետո ես այլևս դա չեմ ունեցել, եւ հիմա մեզ մանրամասները կպատմի։ So when I was in my late 30s, I was having and I was active in the church. I was a faithful believer. I studied God's word, but I had this fear of death. I had this fear of dying. And I was talking to one of my mentors, one of the ladies that was speaking into my life, and she asked me if I had prayed about it. And I said, no, I hadn't prayed about it. So I prayed and I asked the Lord to take my fear away. Not what would happen to me when I died. The death part, the dying part, because I knew that I was saved. So I wasn't fearful of that. I was fearful of the dying part. Let me translate that before you continue. Ինքը ասեց, որ ես 30 տարեկան վերջերին, մտածես 37-ից 40 տարեկան այդ տարիքում էի, ես հաճախում էի եկեղեցի եւ այլն, բայց շատ էի վախենում մեռնելուց։ Ոչ թե ինչ անելու մեռնելուց հետո, որտեվ ես գիտեի, որ մեռնելուց հետո ես ուր եմ գնալու, բայց ես վախենում էի հենց այդ process-ից, այդ մեռնելուց։ Եվ դրա մասին խոսում եմ ինքերու հետ, ինքերին ինձ ասեց դու աղոթել ես դրա համար։ Հիմա շարունակությունը լսենք։ Go ahead. So I prayed about it, and after about 3 days, I had a dream. And in my dream, I was walking along the beach, and there were these big
meteorites that were on fire, and the meteorites were coming down to the beach. And I was running, trying to dodge the meteorites. They were on fire and they were hitting the ground, and I was running, and I saw a little alcove that came out from a building, and it came out and it was glass. You could see through it. But I dove behind it, and I thought, okay, I'm protected. And right when I got behind it, a huge meteorite struck the alcove, and I was immediately gone. I was immediately dead. And I was immediately in his presence. And there was no pain. There was no sorrow. There was no, it was the most joyful joy I can explain. It's hard to even tell. There was no physical pain. There was no, and I wanted to stay. I wanted to stay, and he told me, he said, no, you need to go back. And I immediately woke up, and it completely took away my fear of death and that crossover, that dying part. Facing your fears. Basically, you faced it in your dream, basically. You died. Yes. Նա պատմում է, ասում է, որ երբ որ իմ ընկերուհին այդպես խորհուրդ տվեց, ես աղոթեցի եւ անցավ 3 օր եւ ես մի երազ տեսա, որ ես քայլում եմ ուրեմն օվկիանոսի ափին, ավազների վրա եւ վերևից բաներ են, աստերոիդներ են թափվում, կրակե ուրեմն քարեր են ընկնում այդ օվկիանոսի մեջ եւ ես փորձում եմ պաշտպանվել դրանց, որտեղ վախենում եմ մեռնելուց եւ այդ ժամանակ ես տեսա ինչ որ մի sense ապակի եկավ ու ինձ փակեց, դու կարող ես տեսնել այդ աստերոիդներին այդ ապակուց են կողմ. Բայց ասենք իրանք ինձ արդեն չէին խփում ու ես հանգիստ եղա, ասեցի վсё, ես արդեն պաշտպանված եմ, բայց հենց այդ պահին մի աստերոիդ հենց իմ վրա ընկավ ու ես ուրեմն մահացա. Միանգամից ես մահացա, ես ոչ մի ցավ չզգացի, ոչ մի բան չտեսա, ես ուղղակի պարզապես մահացա եւ ես միանգամից հայտնվեցի Աստծո ներկայության մեջ եւ ինքը նկարագրում էր ինչքան գեղեցիկ էր այնտեղ, ինչքան ինքը հանգիստ էր, ինչքան ուրախություն կար այնտեղ, ինչքան լավ էր այնտեղ ու նա չէր ուզում վերադառնալ, սակայն Աստված նրան ասել է ոչ դու պետք է վերադառնաս եւ նա վերադարձել է։ Ու դրանից հետո նա այլևս մահվանից չի վախենում, ոչ մի մահից նա այլևս այդ դրանից հետո չի վախենում, այսինքն իր աղոթքը Աստծուն իրեն տրվեց, ինքը աղոթեց եւ դա իրեն տրվեց։ Let me see what else they're asking. I do want to say one more thing because I think the question about dreams, because sometimes we become fascinated by it, but I think it's because I have His Word. I have His Word, and I love study. I love being in His Word. I love God's Word, and I want to be careful to not have everyone be fascinated by the dream, but be fascinated by who Christ is. You know what, that was my fear too, because in God it also says that a lot of people will prophesy wrong things and see dreams and wrong things and stuff like that, so I don't want them to get confused about that as well. Ուրեմն նաև ուզում եմ նշել այսպիսի մի բան, որ ես էլ եմ ուզում, որ դուք հաշվի առնեք, սիրելի հայրենակիցներ, որ Աստվածաշնչում նաև ասում է, որ մարդիկ կտեսնեն երազներ եւ այլն, կհանդիպեն սուրբ մարգարեների, պետք է զգուշ լինեք ուղակի երազների հարցում հատկապես, թե արդյոք որտեղից են այդ երազները, եւ Վիկին դա նույնպես ասեց ու ասեց, գիտեք, ինչու եմ ես վստահ, որ դա Աստծուց էր, որովհետև ես սիրում եմ Աստվածաշունչը, ես կարդում եմ Աստծո խոսքը, ես Աստծո խոսքի մեջ արմատացած եմ եւ ես կարողանում եմ տեսնել, որ նա ճիշտ է եւ սխալը, որը կարող է Աստծուց լինել, որը չէ, եւ նա զգուշացնում է, որ դուք զգուշ լինեք, էլի, շատ տենց չուրախանաք ինչ որ մի երազ տեսելով, դուք պետքա միշտ տեսնեք, թե այդ երազը ինչ է ձեզ տալիս եւ արդյոք դա Աստծուց կարող է լինել, թե ոչ, ինչ է բերում այդ երազը իր հետ եւ դրանից դուք կհասկանաք, basically նույն բանը ինչ որ ես ուզում ձեզ ասեի։ There is a question, what if in a family, այստեղ մի հատ հարց կա ընտանիքին վերաբերող, հարցնում են թե ինչ է պետք անել, երբ ընտանիքում չես կարողանում, ուրեմն Աստծո խոսքով առաջ շարժվել եւ Աստծո օրենքներով առաջնորդվել, ինչպես նաեւ երևի սովորացնել երեխաներին, so ես հիմա իրան կհարցնեմ։ So Wiki, there is a question, people are asking what to do when in a family you cannot just kind of bring the God's laws, the kind of bring the teaching of God and give it to the kids. Basically, you're facing resistance in the family. What you can do about that? Well, okay, so
I was a first believer in my family. I was like the first generation believer. And there was a bit of hostility too to the reputation of being a believer. Do you want to translate that? Նա ասում է, որ ինքը իր ընտանիքում առաջին քրիստոնյան է եղել եւ երբ որ ես սկսեցի քրիստոնեությունը դավանել եւ դրա մասին խոսել, բնականաբար իմ ընտանիքում էլ են իմ հանդեպ շատ թշնամանքով վերաբերվում. So you need to begin with prayer. You know, you need to begin with praying faithfully and intentionally and asking the Lord to soften their hearts, asking the Lord to reveal remove their veils so that they can see. You have to be faithful in prayer and fasting for your family. Նա ասում է, որ պետք է դրա համար պետք է միշտ աղոթել, պետք է միշտ դրա համար ուրեմն խնդրել Աստծուց, որպեսզի նա կարողանա դիպնի կպչի նրանց սրտերին, ձեր հարազատի սրտերին եւ հանի նրանց աչքերից այդ ակնոցները, որպեսզի նրանք տեսնեն Աստծուն եւ պետքա դուք հավատարմորեն ուրեմն եւ աղոթեք եւ ծոմապահություն անեք. So my family, I have 2 sisters and a brother, all came to Christ at different times. Praise the Lord. So all of my siblings are believers, and then my mom and my dad came to Christ much later. Decades and decades later, my mom and dad, so my entire family know the Lord. Նա ասում է, որ ես անդադ այդպես վարվեցի եւ իմ երկու քույրերը եւ մի եղբայրը ուրեմն ճանաչեցին Աստծուն եւ սկսեցին հավատալ Աստծուն։ Իսկ իմ ծնողները տարիներ քաշեց, 20-30 տարի քաշեց, մինչեւ նրանք նույնպես ճանաչեցին Աստծուն, բայց այսօր իմ ամբողջ ընտանիքը ճանաչում է Աստծուն. So love them, pray for them, model, reflect Christ to them. Այնպես որ սիրեք ձեր բոլոր հարազատներին, նույնիսկ եթե նրանք թշնամանքով են ձեր հանդեպ վերաբերվում, աղոթեք նրանց համար եւ Հիսուսին ներկայացրեք ձեզանով, այսինքն բարությունով, ձեր համբերությամբ եւ այլն եւ այլն. I have a question for you. How to fast? Ես նրան հարցնում եմ ինչպես սպաս պահել, ծոմ պահել, որ ճիշտ լինի. First, I would encourage you to study scripture on fasting because I think there's a difference of opinion about fasting, and so I would encourage you to study scripture on the subject of fasting. But what you will find is fasting was usually a means by which we were trying to seek God's direction, trying to seek God's will, trying to seek a decision, a godly decision. Now today, fasting is used for health and for all kinds of reasons. But if you go to scripture, there were very specific guidelines for fasting and what they required. I could spend an hour on fasting, but there are very specific guidelines for when to fast, how to fast. You know, Jesus fasted for 40 days in preparation for his work. For his work. So there's specific examples in scripture about when to fast, how to fast, why you would fast. You know, we look at let me translate this first. Ուրեմն ասում է, որ ծոմապահության եւ պասի համար շատ տարբեր ուրեմն տարբեր կարծիքներ կան այսօր եւ դա ես խորհուրդ կտամ ձեզ, որպեսզի դուք ուսումնասիրեք ինչ է ասում դրա մասին Աստվածաշունչը։ Մենք այնտեղ շատ հստակ instruction-ներ կան, այսինքն ինչպես երբ պահել ծոմը, ինչպես պահել ծոմը, ինչ ձևերով աղոթել եւ այլն։ Տամենը կա Աստվածաշնչում եւ նաեւ Վիկին ասում է, որ ինչ էր ասում, մոռացա։ Առաջինը պետք է ուսումնասիրել դա եւ ես հիմա կհարցնեմ մոտարապես 2 բառով դա ինչ է։ Վիկի, can you tell us like in a summary, like a few points how to fast? Well, I'll give you examples because that's easier. So there's the no water, no food fast, right? You consume nothing, but you're seeking in prayer an answer from the Lord. So it's in conjunction with prayer. You don't fast without praying. So that's one example.
Let me translate that first. Mi օրինակը ոչ մի ուտելիք, ոչ մի ջուր fast-ն է, որ դուք անում եք ոչ մի բան դուք չեք ուտում կամ խմում եւ այդ ամբողջ օրը անցկացնում եք աղոթքի մեջ. How long that should be, Vicky? Like a week? There's examples of 7 days. There's examples of 40 days. So there's examples of each of these in scripture. But can you not eat or drink for 40 days? I don't think that's possible, or even 7. Oh, there are many people who have done it. Yeah, there are many people. Today, we advise that you don't do that unless you're under a doctor's care. But I know many people who have fasted for 40 days. Yeah, ասում եմ որ դուք կարող եք դանել ինչքան ցանկանաք 7 օր մարդ ա եղել 40 օրն արել բայց ես ձեզ խորհուրդ չեմ տա այդքան անեք ժողովուրդ ջան ես ինքս այդպիսի ծոմեր անում եմ որ ոչ մի ջուր ոչ մի ուրեմն ուտելիք չեմ ուտում բայց ես կարողանում եմ այսպես ասած դիմանալ դրան առանց ջրի մեկ օր ես իրոք եթե ինչ որ այդպիսի ֆաստի այդպիսի ծոմապահության ուրեմն նպատակ ունեք անպայման բժշկի հետ խորհրդակցեք հետո որովհետև կան այսօր ուրեմն առողջական վիճակներ որ դա չի թույլատրվում. There's other reasons to fast as well. Daniel fasted. He only took vegetables. They only took vegetables when they were building the wall because they wanted to demonstrate God's faithfulness and God's strength, and they weren't doing it for themselves. They were doing it to demonstrate God's ability to work in and through us. Եվ կա մի ուրիշ ծոմապահության ձև Դանիելի ծոմապահությունը, որը 21 օր էր, Աստվածաշնչի մեջ նկարագրվում է դա, երբ որ մարդիկ ուտում են միայն բանջարեղեն եւ խմում են ջուր. Last year, I did a 40-day fast during Lent where I just consumed liquids. So I did liquid shakes, everything liquid. So I did a 40-day fast through Lent because I was seeking God's direction as a leader for Mission Nuts. Got it. Ինքը ասում է, որ ինքը 40 օր պահել է, այսպես ասած, պաս, Եվ քանի որ ինքը լիդեր է, այսպիսի մեծ օրգանիզացիայի, որտեղ առաքելություն են կատարում, միսիոներական աշխատանքներ են կատարում ամբողջ աշխարհում, հատկապես այնպիսի տեղեր, ինչպիսինք արդեն նշեցինք, մուսուլմանական երկրներում, բուդդիստական երկրներում եւ այլն, որտեղ թշնամանքը շատ է, ուրեմն ինքը Աստծո ուրեմն ուղղորդության կարիք ուներ, ինչպես դա շարունակի, ինչպես դա անի, որ ճիշտ լինի, եւ դրա համար ուրեմն պահում է 40 օր ուրեմն ծոմապահություն, որտեղ միայն լիկվիդներ է օգտագործում, այսինքն մրգերը խփում են այդ երբ գիտեք բլենդ են անում, հա, այդպես են բանանում, եւ ինչպես նաեւ բանջարեղենը եւ այլն ջուր են խմում եւ այլն, բայց ասենք սալիդ ինչ որ բան չեն ուտում, միայն լիկվիդի ձևով, մրգերով, բաներով, շեյքեր եւ այլն, եւ նա պահել է դա 40 օր, այդպես կարող եք պահել. And there are guidelines. You're not supposed to look weary, and others aren't supposed to know. You're supposed to wash your face. You're supposed to get dressed. It's not for public display. There are very specific guidelines to not publicly display your time of fasting. Եվ դա շատ կարևոր է հաշվի առնել, որ այդպիսի ծոմապահություն, որ դուք անում եք, պետքա դա լինի ձեր եւ Աստծո միջեւ։ Պետք չի դրանից, ասենք, հասարակական ինչ-որ մեծ փառքի համար, ինչ-որ այդպիսի ցույց տալ, որ դուք անում եք, ասենք, ձեզ չնայեք, հյուծված տեսք ունենաք, չաշխատեք եւ այլն։ Հակառակը դուք պետք է զբաղվեք ձեր գործերով, ամեն ինչ պետք է լինի նորմալ, ուրեմն պետքա նորից մեյքափ անեք, գեղեցիկ հագնվեք եւ այլն եւ դա պետք է լինի միայն ձեր եւ Աստծո միջեւ, այսինքն մարդիկ չպետք է իմանան դրա մասին, որպեսզի դա չլինի ձեր փառքի համար, որ ասեն վայ, այս ինչ լավ է, տեսնում ես 40 օր այսպեսի ծոմպացություն, այս ապրի ինքը, այլ հակառակը, դա լինի Աստված ձեզ գովի դրա համար, էլի, այդ ամբողջ միտքը դրա մեջ է։ Okay. Good, thank you very much. Where exactly they can read about fasting in the Bible? Is there a way that I can send you a list and then you can post it for them? Sure. Does that work? Sure. Okay. Yeah, because I have some really good resources on verses and scriptures, and I can share that with you, and then you can share it out with them, with your community. Sure. Ուրեմն նա ասում է, որ ծոմապահության եւ պասի մասին նա ձեզ կուղարկի այդ հատվածները Աստվածաշնչից, ինձ կտա եւ ես կդնեմ իմեջի վրա, հնարավոր է այս վիդեոյի վերևը ես կդնեմ դրա մասին, որ դուք կարող եք գնալ Աստվածաշնչում կարդալ եւ ինքներդ ուրեմն տեսնել այդ ամենի մասին.
Այո, ես այդ հարցը տվեցին արդեն ծոմապահությունը պասի մասին, ես անպայման դա կդնեմ, դուք կարող եք գնալ կարդալ, մեկը հենց Դանիելի գրքում է, Դանիելի 21 օրվա ծոմապահությունը, Եղիա Մարգարեն է ծոմապահություն արել, Հիսուս Քրիստոսն է ծոմապահություն արել, ինչպես գիտեք, առանց ջրի, առանց հացի 40 օր անապատում փորձվեց, բայց ես ձեզ խորհուրդ չեմ տա դա առողջական խնդիրների համար, եւ հետո դա աստվածային, այսպես ասած, ուժ է պահանջում, այնպես որ դուք կարող եք ընտրել, որը ձեզ համար կաշխատի, վերջ-վերջո դա ձեր եւ Աստծո միջև է, ինչ եք դուք Աստծուն խորհուրդ, ինչ եք ձեզ Աստծուն խոստանում եւ Աստված ձեզ ձեր խոստումի համաձայն է, այսպես ասած, նայելու, արդյոք դուք խոստումը կատարում եք, թե չէ։ Ես օրինակ պահել եմ անցյալում, երբ որ ես հրաժարվել եմ ինչ-որ մի բանից, ասենք օրինակ ինչ-որ շատ եմ սիրում, օրինակ ես սուրճ շատ եմ սիրում, ես օրական խմում եմ 4-ից 5 բաժակ սուրճ։ I'm just talking about how I fasted in the past, like I just give up something that I love. I really love coffee. I drink like 4 to 5 cups of coffee every day, and that's like strong Armenian coffee. It's like espresso, right? So I gave up for 40 days. I didn't drink coffee. In fact, I'm right now fasting the same way. Like I'm in a 40-day fasting until February 22. I don't drink coffee at all. Of course, I have migraines and everything else. You know how coffee addicts are. But I still pursue with this, you know. So I'm just going to explain that to them. I կարող եք հրաժարվել ինչ-որ մի բանից, օրինակ ես կոֆե եմ շատ սիրում, 4-5 բաժակ սուրճ եմ խմում ամեն օր, եւ ես հրաժարվել եմ 40 օր, ես հիմա ներկապային դա անում եմ, մինչև փետրվարի 22-ը եւ ճիշտ է ունեմ միգրեններ, ճիշտ է ունեմ, ասենք, հոգնածության նշաններ եւ այլն, որտեվ կաֆին, ինչպես գիտեք, կոֆեինը ձեզ էներգիա է տալիս, բայց միևնույն է, ես պահում եմ իմ խոստումը։ Վերջիվերջո դա ձեր եւ Աստծո միջև է, ինչը որ ձեզ համար կաշխատի, սիրելիներս։ Եթե ուզում եք ուղակի ուրեմն անեք բանջարեղենով 21 օր Դանիելի ֆաստը, դուք կարող եք դա անել, բայց ես մարդիկ գիտեմ, որ դրա հետ արդեն նաեւ օգտագործում են, ասենք, ինչ որ չարազեղեն կամ ինչ-որ այդպիսի բուսական ծագում ունեցող տարբեր բաներ, որոնք ձեզ կօգնեն հաղթահարել դա, բայց ոչ մի կենթանական իհարկե, եւ ջուր եք խմում, ինչպես նաեւ հյութեր, մրգերի հյութեր եւ այլն եւ այլն եւ այլն։ So նայեք դուք ինչ եք խոստանում Աստծուն եւ ինչ ինքը ձեզ կհուշի, բայց այդ ցուցակը, որտեղ գրված է ծոմապահության եւ պասի մասին Աստվածաշնչում, ես այդ ցուցակը կդնեմ վիդեոյի վերևը կամ կոմենտի մեջ դուք կտեսնեք։ I don't see any other questions for you, Vicky, but last question for you, and I will probably we will end because I have more questions about your missionary work, like what's going on in the world. I'm so curious about that. Ես այլ հարցեր էստեղ չեմ տեսնում, այնպես որ ես իր միսիոներական աշխատանքի մասին մի երկու բան կհարցնեմ, ինչ է կատարվում այսօր աշխարհում, քանի որ ինքը դա տեսնում է. Do you see we hear a lot of stories about slavery, like child slavery, woman slavery, and stuff like that. Have you encountered situations like that? Yeah, it's pretty significant. And I think we have no idea how large human trafficking is across the world. And yes, I've come face to face with women who have been trafficked. I've come face to face with children who have been trafficked. And it's a growing challenge. I just heard a statistic that it's the fastest growing criminal act in the world. It's human trafficking, and so there are many organizations and many ministries that are serving alongside public officials and police officers and organizations that are trying to combat and fight human trafficking. But it is a significant growing problem in the world today. In every country, including the United States. I know, including Armenia. I know that it's going on in Armenia as well. Yeah. You know, we recently find out that they sold kids from my country, you know, they just pursued the mothers that their kids are sick and that they were born outside of marriage, that you're going to be shamed by community, etc. They took the kids away, and there's cases like it's coming up. It's just shocking my country, it's shocking my people. Ուրեմն ես այստեղ հարցրեցի նաև իր միսիոներական աշխատանքի մասին, թե արդյոք այսօր ստրկությունը, երեխաների ստրկությունը եւ կանանց ստրկությունը արդիական հարց է, թե մենք
որովհետև լսում ենք այդպիսի բաներ, բայց չգիտենք դա իրական է թե չէ, ինչքանով է դա իրական։ Վիկին պատասխանեց, որ ահա որ մեծ չափերի է հասնում human trafficking, այսինքն մարդկային այդ արքու վաճառքը մարդկանց, ահա որ չափերի եւ դա այսօր ամենամեծ զարգացում ապրող բիզնեսներից մեկն է, որի դեմ այսօր աշխարհը չի կարողանում ուրեմն պայքարել։ Ճիշտ է, ոստիկանությունով տարբեր կազմակերպությունները փորձում են հարձակում գործել այդ հանցագործական այդ խմբերի վրա եւ վերացնեն դա, բայց դա չի հաջողվում նրանց եւ դա այսօր ավելի շատ է զարգանում ու շատանում աշխարհում, ամբողջ աշխարհում, քան մենք անգամ պատկերացնում ենք, Վիկին ասում է, եւ այնպիսի երկրներից են ուրեմն ստրկության վաճառում մարդկանց, ինչպիսին նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներն են եւ այլ երկրներ, եւ ես Վիկին պատմեցի, որ մեր երկրից երեխաներ են այդպես վաճառել եւ պատմեցի այդ երեխաների վաճառքի համար, որ նա ուրեմն դառնությամբ ընդունեց եւ նաեւ Վիկին ասաց, որ ինքը շատ է հանդիպել ստրկության վաճառված կանանց եւ երեխաների եւ իր միսիոներական օրգանիզացիոնի կողմից նաեւ And I think the other thing that they might not be aware of that's growing, and it's a real concern, and the body of Christ needs to be alert and aware of this, is they're trafficking teenagers for organ harvesting. So as they're trafficking, and it's a growing market for teenagers, and then they're harvesting their organs. And so, many people in the church don't know about this. They don't know that this is happening and that this is going on. We live in a broken world. We live in a sinful world. The enemy is still alive. And we just need to be faithful in our prayers. We need to be faithful in our obedience. As the church, as the body of Christ, across the globe, we need to be standing side by side in unity in fighting this evil that's happening. Նա ասում է նաև, ես չգիտեմ դու գիտեք թե չէ, բայց այսօր աշխարհում ահա որ շատացել է նաև դեռահասների վաճառքը օրգանների համար, քանի որ գիտեք դա աճող օրգանիզմ է եւ դեռահասները գիտեք խնդիրներ են տներում, հիմնականում թողնում գնում են տներից եւ այլն, նրանք ավելի հեշտ նշանակետ են, թարգետ են այդ կրիմինալ հանցագործ խմբերի համար, որոնք դեռահասներին են ուրեմն վաճառում ստրկության, նրանց սպանում են եւ վաճառում են նրանց օրգանները։ Դա նույնպես շատ մեծ չափերի է հասնում, ահա որ թափ է առել այդ հանցագործությունը, ուստի պետք է մենք ուշադիր լինենք եւ նաեւ նա կոչ արեց բոլորին աղոթել եւ ասեց, որ այսօր սատանան արթուն է, նա հարձակվում է մարդկանց վրա ամեն ձևով, այս կրիմինալ միջոցներով նույնպես եւ մենք որպես քրիստոնյաներ պետք է արթուն լինենք, միավորվենք, բանվենք եւ բոլորս միասին աղոթենք, որպեսզի Աստված պայքարի այս չարի դեմ, որպեսզի փրկություն լինի այն մարդկանց համար, ովքեր վաճառվել են ստրկության կամ ովքեր որ այսօր թարգետ են հանդիսանում այս հանցագործ խմբերին, ուրեմն այս հանցագործությունների համար։ Դա սա ինձ մի դեպք հիշացրեց, հիմա ես անգլերենով Վիկին կասեմ եւ ձեզ հիմա կպատմեմ։ Վիկի, that reminded me one of my friends who told me she goes to Mexico to do some trending, buy stuff and resell it in here and stuff like that. She said that she was on a line in Tijuana. She was getting into United States, and then there was a family whose kid disappeared, and this kid was American, blonde and blue eyes and stuff. And mother started to look for her kid, and she was only like 4 years old. And everybody started to look. The police started to look, and then American, police arrested a woman who held a baby, a girl, a toddler in her arms. And she was supposedly sleeping, and her body was still hot. But they find out that it's the same girl that was missing from the family. They pretended it to be, because nobody will be suspicious about blonde and blue eyes girl to be an immigrant without any documents passing the border, right? That's why they choosing this kind of kids. And her belly was complete open, organs were gone, and there was drug inside her. And she said that really scared the hell out of me, and I'm really afraid to go right now to do the training. Հիմա պատմեմ ես ինչ ասեցի Վիկիին, ուրեմն
իր ասած ինձ հիշեցրեց այս հանցագործությունների մասին ինձ հիշեցրեց մի բան, որ իմ ընկերուներից մեկն էր պատմել, որը Մեքսիկո գնում է առևտուրի համար։ Նա գնում է այնտեղ, ուրեմն ինչ որ առևտուր է անում, բերում է այստեղ վաճառում է, վերավաճառում է եւ այլն։ Նա մի անգամ ինձ պատմեց, որ հերթի մեջ կանգնած էր Տիխուանայից դեպի Կալիֆոռնիա մտնելու այդ սահմանին եւ պատրաստվում էր անցնել, երբ որ իր մոտակայքում կանգնած մի ամերիկյան ընտանիքից կապուտաչա եւ կյաժ մազերով փոքրիկ երեխան, 4 տարեկան երեխան, աղջիկ երեխան անհայտացավ։ Եվ բոլորը փնտրում էին նրան, ոստիկանությունը փնտրում էր նրան, բոլորը ամենտեղ նրան էին փնտրում, երբ որ ամերիկյան ոստիկանությունը մի ավտոմեքենայի մեջից ձերբակալեց մի կնոջ եւ մի տղամարդու, որոնք փորձում են անցնել սահմանը եւ նրանց գրկում կար մի կապուտաչա եւ կյաժ մազերով մի աղջիկ, որը իբրև թե քնած էր եւ նրա մարմինը դեռ տաք էր, սակայն երբ որ ոստիկանները ստուգեցին, նա մահացած էր եւ այդ նույն երեխան էր, որին փնտրում էին, այդ ընտանիքի, որտեղից այն կորել էր այդ երեխան, եւ նրա ամբողջ փորը բացած էր, օրգանները հանած էր եւ նրա տեղը ուրեմն դրագներ էր լցրած եւ նրանք փորձում էին այդ նարկոտիկները անցկացնել Ամերիկա այդ երեխայի ուրեմն օրգանիզմի մեջ լցրած։ Ահա այսպիսի հանցագործություններ են կատարվում, սիրելիներս, ապահովության համար միշտ պետք է կանգնած լինել Աստծո հետ, աղոթել Աստծուն, աղոթել բոլորի համար, որովհետև իրոք որ չարը գործում է եւ ահավոր բաներ են այսօր կատարվում աշխարհում, որ իրոք մեզ մտածելու տեղիք են տալիս, բայց մենք պետք չէ պանիկայի մեջ ընկնենք, այլ միայն պետք է աղոթել եւ բոլորս միասին լինել այս հարցում։ Thank you very much, Vicky, for being my guest today. I will forward those resources to you so you can share. And I'm so grateful to be able to share today. I love talking about Jesus. I know the enemy can sometimes take our eyes off of Jesus, but that's my prayer for each of your listeners, is that they just keep their eyes on Jesus. Yeah. Ուրեմն սիրելիներս, նա շնորհակալություն է հայտնում մեզ, որ մենք իրեն ուրեմն I have another question before I let you go, but before let me translate. Ուրեմն նա ասում է, որ այո պետք է այսօր ուրեմն նա շնորհակալություն է հայտնում մեզ, նա ասեց, որ սիրում եմ ես Հիսուսի մասին խոսել, շնորհակալություն եք հնարավորություն տվեցիք ձեզ հետ կիսվել Հիսուսի մասին իմացած տեղեկությունները եւ փորձը, եւ նույնը ասեց խորհուրդ տվեց նաեւ ձեզ։ Եվ ես այստեղ մի հարց կարդացի, որտեղ գրված է այսպիսի մի հարց, որ երկար ծոմապահության դեպքում հոգեվոր պատերազմի արդյոք չենք ենթարկվում, ուրեմն ես հիմա հարցնեմ. There is a question about when you're fasting for a long time, are you being attacked by devil? Are you in a war with the evil world, basically? Well, for me personally, I'm more in a war with myself, with my own sin, my own fleshly desires. I'm more in a battle with myself because I desire, right? I have my own sin that I struggle with. But I will say, as a leader for a mobilization organization, the greater our impact is as a leader, the greater the target is for the enemy. So if you're not making a difference, the target's very small. But as you make a difference in the kingdom, my work is connecting workers to the harvest. The more that we do that and the more successful, the bigger the target becomes for the enemies. So I would say that, on the fasting side, I struggle with my own sin. On the leader side, it's the greater the impact, the greater that target is for the enemy. Yeah. Got it. Ուրեմն ձեր հարցի պատասխանը սիրելի Աննա, կարծեմ Աննա էր ձեր անունը, ուրեմն նա ասեց, որ ինձ համար կոնկրետ, երբ որ ես ծոմապահությամբ եմ զբաղվում, ինձ համար կոնկրետ, ես պատերազմի մեջ եմ ինքս ինձ հետ, իմ ցանկությունների հետ, ուտելու ցանկության եւ խմելու ցանկության, այնպես որ ես չեմ զգում, որ ես հարձակման եմ ենթարկվում, բայց որպես լիդեր, քանի որ իմ ծոմապահությունը նպատակ ունի եւ այդ նպատակը իրականացվում է, եւ ես լիդեր եմ մեծ օրգանիզացիոնի, միսիոներական օրգանիզացիոնի, որը մեծ փոփոխություն է կատարում ամբողջ աշխարհում Աստծո թագավորության համար, բնականաբար ես մեծ թարգետ եմ, այսինքն մեծ նշանակետ եմ, երբ որ դու ինչ-որ մի բան ես փոխում աշխարհում, դու մեծ նշանակետ ես դառնում սատանայի համար, եւ նա իհարկե քեզ պատերազմ է հայտարարելու եւ քեզ հարձակվելու է քեզ վրա, այնպես որ այո, երբ որ դուք ինչ-որ փոփոխություն եք մտցնում ամբողջ աշխարհում, դուք դառնում եք թիրախ այդ դիվայն աշխարհի կողմից, բայց եթե դուք քայլում եք Աստծո հետ, սա իմ կողմից եմ ավելացնում, դուք վախենալու ոչինչ չունեք, քանի որ Աստված ձեզ կզորացնի ամեն ինչով, ձեզ կպաշտպանի եւ դուք պարզապես կշարունակեք այդ գործը, որ դուք սկսել եք Աստծո համար եւ կփառավորեք նրա անունը։
Thank you very much. Thank you. I Vicky. appreciate it. It's been so wonderful. Thank you very much. I really appreciate you too. And let me see how I'm gonna end this conversation because I don't know how to end this technological stuff. But anyways, thank you very much for sharing your experiences with me, with us, with all of my audience. And you are blessed. Thank you for doing this for the kingdom of God. God bless you abundantly. Thank you very much. Praise God. Praise God. Amen. Bye-bye.